Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից գտիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Ասում է, եթե Երևանը մայրաքաղաքն է, իսկ Լեննականը հայրաքաղաքը, ուրեմ Հոկտեմբերյանն էլ իրանց լեկտի տղենը. Ասում է, փնտրում եմ աշխատանք, ունեմ 5 տարվա աշխատանք փնտրելու փորձ. Արա, ոպշում, Կիլիկիա, Գյումրի, Կոտայք, Պիվեքի զավոդի դիրեկտորները իրար հետ մտնում են մի տեղ հաց ուտելու, ոպշում, ես մատուցողը մոտիկանում, ասում է, ինչ բերեմ, ես Գյումրու դիրեկտորն ասում է, ինձ մի հատ Գյումրի բեր, քաղաքի ամենալավ պիվեն, իսկ Կոտայքի դիրեկտորը ասում է, միանշանակ Կոտայք ասում է, ինձ մի հատ Կոտայք բեր, ես Կիլիկիայի դիրեկտորը ֆռռում նայում, ասում է, ինձ մի հատ կոլա, սերկուսը ֆռռում, ասում է, ապեյան ինչ կոլա, հաց ենք ուտում, մի հատ պիվա խմի էլի, ֆռռում, ասում է, դե որ դուք չեք խմում, հոմենակը չեմ խմելու. Սաբարանցի նորոյին ասում են, արխ ես ատենց գեշ, ես նորոյին ասում ապեր, հո ես ասենց գեշ չեմ ծնդը, պրոստը հիվանդանոցում են համբալ բժիշկները ընձի փոխել են։ Ասում է, երկու Երևանցի Նոյեմբերյանի մեջով ոպշում ավտյով անցնելուց են ըլում, հասնում են նդ պուլպուլակի մոտ կողը բիձը կայնացելում, ես մեկը շուշ են ինչ ասնում, ասում է, հոպար էդ պուլպուլակը գալիս է, հոպարը ֆռում նայում է պուլպուլակին, ասում է, հը գնում ես արա։ Ասում է, Գեղեսկուհի ջան, արի երեկոյան հանդիպենք էլի, ասում է, դու աննորմալ չես, ես ամուսնացած կին եմ, մենակ ցերեկը կարամ հանդիպեմ։ Ասում է, չխմող, հավատարիմ, աշխատող, տնարար տղամարդիկ, ոնց որ Կովկասյան հովազ լինեն, բոլորը լսել են որ կա, բայց ոչ մեկ չի տեսել։ Մի տեղ հավքված մարդիկ ոչմ Ծառուկյանին են գովում, Մեսյան, Էյան, բան, մեկը գալի ասում է, բայց գիտեք չէ, որ ով խելոք չի մնում, Ծառուկյանը գցում է վարուսների վանդակը, մեկը ֆռռում ասում է, ախպեր, նատուրի ցենտր մարդը նախտ գցողա։ Կնիկը զանգում է մարդուն, ասում է, որտեղ ես, ասում է, Որսի եմ գնացի, ասում է, բայց ի՞նչ տնքոցի ձենա գալի, ասում է, արջն ա վիրավորվել, ասում է, բախի ա տենց ոռնում, ասում է, այ կնիկ, ես որսորդ եմ, ոչ թե անասնաբուժ։ Ասում է, այսօր խանութից բան էի առնում, միջև ժամկետի տեղը գտա, ժամկետն անցավ։ Արա, մեկը աստիճաններից գլորվում ծևվում ա գետին, ես մեկը տենում, ասում այդ ընգար, ասում է, չէ, ցավը տալն եմ, իջնելուց ծևն ա սենց։ Մարդը կնգան, ասում է, կնիկ Facebook-ի պարոլը հլը շուտ ասա ու գնա քնի, ասում է, կասեմ, բայց չեմ քնի, ասում է, խի, որտև չեմ ուզում, քնած մեռնեմ։ Կոշիկի խանութում մեկը զարմացած, ասում է, ոնց, ես ձեր երեխեն 6-րդ դասարանա ու արդեն 43 համարի կոշիկը հագնում, ասում է, ոյ քեզի բան, բա 10-րդում ինչ կլինի, ասում է, ոչինչ, ցավը տանեմ, 8-ից ելնելու է։ Ասում է, հարցազրույց 8 երեխաների հոր հետ, դուք երևի երեխաներ շատ եք սիրում, ասում է, չէ, ցավը տանեմ, պրոցեսն եմ շատ սիրում։ Արա, մի հատ լորեցի կնիկ ալնում, 8 երեխուններ, հլետ հալի հետ էլ մի հատ էլ հղի, հազիվ ծերը ծերին ապրում են, էլի պայման չունեն ապրելու, ես մեկը ֆռռում, ասում է, բայց ինչի չեք պաշտպանվում, ասում է, հա, բայց ոչի ծեցում մարդես, որ պաշտպանվեմ։ Ասում է, գնացել էի Պանիխի դա ընթացքում անընդհատ բումաժնիկիս էի նայում, որ լացս ավելի բնական լինի։ Եվ վերջում ասում է, Նոյը իջավ Արարատի գլխին։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։